Արցախյան շարժման ու 35 տարի անց Մյունխենում Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարների հանդիպման եւ Մյունխենյան ուղերձների շուրջ առհասարակ զրուցեն քաղաքագետ Էդգար Վարդանյանի հետ։ Պարոն Վարդանյան, նախ շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Բնականաբար զրույցը չեն կարող չսկսել Արցախյան շարժումից, 35 տարի առաջ սկիզբ դրվեց Արցախյան շարժումը։ Հիմա շատերն են համեմատության եզրեր փորձում գտնել 35 տարի առաջ տեղի ունեցած իրադարձությունների խորհրդի նպատակի եւ այսօրվա միջև։ Դուք տեսնում եք այդպիսի նմանություններ։ Որոշակի նմանություններ կան, ըստ էության, թե այն ժամանակ, թե հիմա ինքնորոշման հարցն է բարձրացվում, որ Արցախը հայերը ցանկանում են, իրավունք ունեն իրենց բնակավայրում ապրել, ինքնակառավարվել, որպեսզի իրենց իրավունքները պահպանվեն, անվտանգ լինի տարածաշրջանը եւ այն վայրը, որտեղ իրենք ապրում են, եւ ժողովրդավարական ուղիով ընդանա ամեն ինչ, որովհետեւ մենք հիշում ենք, որ հենց առաջի այսպես կարգախոսները ժողովրդավարության հետ կապված էին նաեւ, այսինքն սա ոչ միայն զուտ ուղղակի ինքնորոշման հարցեր, ոչ միայն զուտ ազգային ազատագրական նաեւ այդպես հա պայքարի շրջանակներում, այդ փիլիսոփայության շրջանակներում իրականացվող գործողություններ էին, գործընթաց էր, այլ նաև ժողովրդավարության համար գործընթաց էր։ Իհարկե հետագայում շատ առումներով բազմաթիվ նահանջներ եղան, բազմաթիվ խնդիրներ եղան, թե ժողովրդավարության առումով, թե անվտանգության ապահովման առումով, թե ինքնորոշման խնդիրը կարևորելու առումով, ի դեպ, բայց այսօր նաև հնարավորությունը կա ժողովրդավարական ուղիով գնալու։ Հայաստանի Հանրապետությունը կանգնել է այդ ճանապարհը եւ բնականաբար դա չի կարող չազդել նաև Արցախի վրա, բայց այսօր նոր մարտահրավերներ են բնականաբար առաջ ուրեմն եկել, ըստ էության այն խնդիրները, որոնք պետք է լուծվեին, կարծես թե այդ բազմաթիվ խնդիրներ մինչ այս պահը չեն լուծվել, եւ ըստ էության նաեւ այսօր Արցախահայությունը ինչ որտեղ այդ չլուծված խնդիրների բերի տակ է ապրում, այսպես ասենք։ Պարոն Վարդանյան, գաղափարը նույնն էր ըստ էության, հա, նաև կիսում եք այդ տեսակետը, բայց արդյոք նույնն էր աշխարհաքաղաքական իրավիճակը։ Իհարկե նույնը չէր, շատ կարևոր նկատառում եք անում, այն ժամանակ խորհրդային միություն էր փլուզվում, այն ժամանակ ըստ էության այդպես ասենք, հա, երկրորդ իր ամեն ինչով երկրորդը համարվող պետությունը աշխարհաքաղաքական կարևորագույն կենտրոններից մեկը փլուզվում էր, եւ նաեւ բազմաթիվ ուրեմն սրա հետ կապված խնդիրներ էին ծագում, ու բնականաբար այդ աշխարհաքաղաքական իրավիճակը նույնպես օգտագործվեց, որպեսզի այդ շարժումը սկսվի։ Պատահական չէ վերջի վերջո, որ հենց այդ վերակառուցման շրջանում այսպիսի լուրջ, այսպես զարթոնք տեղի ունեցավ, այսպիսի գործընթաց, այսինքն ստեղծվել էին նպաստավոր պայմաններ դրա համար։ Մի կողմից Մոսկվան փաստորեն չէր կարող իր ռեպրեսիվ ապարատը այն կերպ օգտագործել, ինչպես որ նախկինում կարող էր օգտագործել։ Մենք հիշում ենք, չէ, որ մեկ կարծես էլիտան Կրեմլը սատարում էր արցախցիներին, մեկ ուժեր կիրառում, ուժ կիրառելուց հասկան նաև կար էլիտաների հենց կենտրոնական էլիտայի ներսում կային պարակտումներ։ Նույնիսկ այդ պարակտումը զգացվում էր հերուստան տարբեր, ուրեմն առաջի ալիքի եւ երկրորդ ալիքի սովետական միության, հա, խմբագրական քաղաքականության մեջ տարբեր էին այդ քաղաքականությունները, մեկը նպաստ արցախայության էր, մեկը հակառակը, մի խոսքով, եւ այստեղ իհարկե այսօր մենք լրիվ այլ իրավիճակ ունենք, որոշակի նմանություններ, գիտեք, կան այն առումով, որ կարծես թե էլի աշխարհակարգի փոփոխություններ են տեղի ունենում, մի ուղղակի այլ մի քիչ կերպ է ամեն ինչ ընթանում, օրինակ այն կենտրոնը, որը ներկայացված է տարածաշրջանում եւ որից տարբեր հիմնականում տնտեսական եւ նաեւ ռազմական առումով կախվածություն կա, հա, Հայաստանի Հանրապետության մոտ, խոսքը Ռուսաստանի մասին է,
Այսօր վարում է այլ քաղաքականություն, քան այն ժամանակ խորհրդային միությունն էր, եթե խորհրդային միությունը այն ժամանակ գնում էր արևմուտքին ընդառաջ, խոսվում էր այն մասին, որ մենք պետք է զենքերը դնենք մի կողմ, խաղաղ այսպես աշխարհ կառուցենք եւ այլն եւ այլն, ժողովրդավարության ուղիով գնանք, այսօր Ռուսաստանը գնում է ավտորիտարիզմի ուղիով, այսօր Ռուսաստանը գնում է այսպես ասենք ագրեսիվ, ինչ որտեղ նաեւ էքսպանսիոնիստական քաղաքականություն է վարում. Բայց մյուս կողմից էլ նրա դիրքերը, ինչպես եւ խորհրդային միության, այսպես ասենք, դիրքերը նույնպես թուլանում են։ Այսինքն կա եւ որոշակի նմանություն եւ իհարկե նաեւ էական տարբերություններ այս առումով։ Պարոն Վարդանյան, նաեւ նախկին լղիմի շրջաններ այսօր օկուպացված են Ադրբեջանի կողմից Հադրութը, Շուշին, հաշվի առնելով այդ նմանությունները, տարբերությունները 35 տարի առաջվա եւ այսօրվա միջեւ, դուք հնարավորություն, հավանականություն տեսնում եք վերականգնելու գոնե լղիմի այդ շրջանը եւ եթե այո, ապա ինչպես, ինչ ճանապարհով։ Դա շատ դժվար հարց է, եթե օրինակ կարճաժամկետ կտրվածքով նայենք, երևի թե քիչ հավանական բան է։ Ապագայի հետ կապված կարծում եմ, որ եթե ռադիկալ փոփոխություններ լինեն աշխարհակաղակական բնույթին նաև, ավտորիտարիզմի նահանջ լինի, հա, այս դեպքում ամեն ինչ հնարավոր է, բայց նորից եմ ասում, այս պայի դրությամբ դժվար է պատկերացնել նման բան։ Այս պայդրությամբ մենք ընդհանրապես խոսում ենք այն մասին, որ մարդիկ, որոնք այնտեղ հիմա ապրում են, կարողանան ապրել, կարողանան գոյատևել, էթնիկ զտման վտանգ կա լուրջ, հա, եւ բնականաբար առաջնային խնդիրը այստեղ թույլ չտալ էթնիկ զտում, ստեղծել պայմաններ, ստեղծել, ձեռք բերել որոշակի միջազգային երաշխիքներ, որպեսզի այն մարդիկ, որոնք ապրում են այսօր Արցախի տարածքում, կարողանան հնարավորինս անվտանգ ապրել, վաճել, եւ ընդհանուր առմամբ իհարկե այսօր հիմնական խնդիրն խաղաղության այդ դարաշրջանին հասնելն է։ Այսինքն, սա իհարկե այսպես մի բառակապակցություն է, որ տարբեր կերպ է մեկնաբանվում, բայց շատ պարզ բան կա այս ամենիչի մեջ, որ վերջի-վերջո կարողանալու ենք մենք այնպես անել, որ այդ հակամարտությունը իր առնվազն անընդհատ տարատեսակ, այսպես ասած, ակտիվ փուլերով մարի գոնե այն աստիճանի, որ օրինակ, չգիտեմ, միգուցե լավ օրինակ է, միգուցե վատ օրինակ է, բայց այդ օրինակը բերեմ, գոնե այնպիսի հակամարտություն լինի, ինչպեսին օրինակ Հյուսիսային Կիպրոսի քեյսն է, երբ ըստ էության, այո, Թուրքիան օկուպացրել է Կիպրոսի այդ տարածքը, Հյուսիսային, ուրեմն, Կիպրոսը, բայց չկան որևէ, արդեն երկար ժամանակ է, հա, որևէ ինչ որ այնպես ռազմական գործողություններ չկան, հռետորաբանությունը այսպես միջին մակարդակի է, նույնիսկ կան փոխ այցելություններ մեկը մյուսի, հա, այսինքն այդ սահմանը այդքան շատ խիստ սահման չէ, եւ ապրում են մարդիկ, ինքնակառավարվում են, մոտավորապես այսպիսի մի բանի կարող ենք միգուցե հասնել, այսինքն գոնե դրան պետք է ձգտել։ Իսկ նպատակին հասնելու գործիքակազմը, նույն գործիքակազմը, նույն ճանապարհը կարող է այդ նույնը լինել 35 տարի առաջ եւ այսօր, նպատակին հասնելու այդ ճանապարհը եւ գործիքակազմը։ Այսօր ակնհայտ է, որ միայն ու միայն առնվազն մեծ ձեռնտու տարբերակը եւ նաեւ ընդունելի տարբերակը միջազգային հանրության կողմից խաղաղ, քաղաքական, դիվանագիտական ճանապարհն է, եւ իհարկե նաեւ այստեղ չպետք է մոռանալ, որ ըստ էության որոշում կայացնողները հենց Արցախը հայերն են, այսինքն մենք չենք կարող օրինակ տարբեր այդ այսպես ասած track-ներում, հա, ինչ որ առաջ խաղացում ունենալ կամ որոշակի առաջ խաղացում ունենալ, եթե օրինակ Արցախ հայերը դրան դեմ են, հա, չեն ցանկանում այդ ինչ որ ճանապարհով գնալ եւ այլն եւ այլն, այսինքն վերջի վերջո որոշում կայացնողը եւ կամք թելադրողը, եթե կուզեք, Արցախ հայերն են, եւ այստեղ եթե նույնիսկ Ադրբեջանը, օրինակ, գնա ամենածայրահեղ ճանապարհով, ինչը կարծում եմ այս առնվազն Մյունխենյան այս նաև կոնֆերանսի վերլուծությունը ցույց է տալիս, որ առնվազն կարճաժամկետ կտրվածքով քիչ հավանական է,
Բայց այն ամենայնիվ, ենթադրենք, ամենածայրահեղ ճանապարհով է գնում և փորձում է ուժով հաստատել իր իշխանությունը Ստեփանակերտի նկատմամբ, վերջիվերջո, այդտեղ ապրող, ուրեմն մարդիկ կամ ենթարկվելու են, կամ չեն ենթարկվելու. Նրանք են որոշելու։ Իհարկե կարող եք ասել, որ եթե ամենածայրահեղ տարբերակը լինի, ինչ պետք է իրենք անեն, հա, այսինքն կարող են ընդհանրապես չկարողանան այնտեղ ապրել, այսինքն ստիպված լքեն այդ տարածքը։ Սա է, այսինքն կամ ստիպված պետք է լքեն տարածքը, կամ պետք է մնան և պայքարեն, կամ պետք է ինչ-որ կերպ դիմադրեն, և կարծում եմ, որ նույնիսկ այն պարագայում, եթե իրենք մնան այնտեղ և ենթադրենք Բաքուն փորձի ինչ-որ ուժով նրանց թելադրել, կա քաղաքացիական աննազանդության պայքարի այդ տարբերակ, այսինքն նրանք կարող են չենթարկվել ուղղակի Բաքվին խաղաղ ձևով, առանց զենքի կիրառման։ Այսինքն սա էլ կարծում եմ, որ Բաքուն պետք է հաշվի առնի, և միջազգային հանրությունն էլ սա հասկանում է վերջի վերջո, որ պետք է գտնել ուրեմն տարբերակներ, որպեսզի գործը դրան չհասնի, այսինքն ինչ որ երաշխիքներ պետք են, բայց այն, որ այսօր մենք ունենք այսպիսի իրավիճակ, շատ խարխուլ իրավիճակ, այն, որ տեղի ունեցավ նաև 44-օրյա պատերազմը և այլն, մեծապես նաև պայմանված էր նրանով, որ Արցախը չուներ որևէ կարգավիճակ։ Այսինքն որևէ միջազգային կազմակերպությունը, չուներ որևէ մանդատ Արցախի տարածքի նկատմամբ, այսինքն այդ մարդիկ անպաշտպան են, ուղղակի անպաշտպան են, և նաև այդ իրավիճակը անընդհատ, ուրեմն Ալիևը շահարկում է։ Այ Մյունխենից խոսեցիք, ինչպես կգնահատեք Մյունխենյան հանդիպումը։ Կարծում եմ Մյունխենը ցույց տվեց հերթական անգամ, թե ով է կոնստրուկտիվ կողմը և ով է ապակառուցողական կողմը։ Ակնհայտ էր, որ Ալիևը օգտագործում էր էլի, այսպես ասած, թշնամանքի այդ լեզուն, օգտագործում էր ինչ-որ կապիտուլյացիա բառ, ագրեսոր, մեղադրանքներ էր հնչեցնում աջ ու ձախ, մեղադրում էր նաև, օրինակ, Ֆրանսիային, որ Ֆրանսիան կողմնակալ է և այլ և այլն, և բնականաբար սա չէր կարող դրական ընկալվել միջազգային հանրության կողմից, արևմուտքի կողմից մասնավորապես։ Եվ մյուս կողմից էլ միջազգային հանրությունը տեսավ, որ չնայած ամեն ինչին, Հայաստանը պատրաստ է բանակցությունների, պատրաստ է խոսել, պատրաստ է խաղաղության այդ լեզուն օգտագործել, և նաև կարծում եմ, որ գնահատվեց նաև, օրինակ, Նիկոլ Փաշինյանի այն հայտարարությունը պանելային քննարկման ժամանակ, որ պետք է նման ձևաչափերը, նման հարթակները օգտագործել խաղաղության դիսկուրսը առաջ մղելու, թշնամանքի այդ լեզուն վերացնելու համար, ոչ թե հակառակը, ինչը անում էր Ալիևը։ Բայց միջազգային հանրությունը ներողություն մեկ անգամ չէ, որ սրանում համոզվել է, բայց արդյունք մենք տեսնում ենք, գոնե հրապարակային միայն նորից արձանագրումներ ենք տեսնում, բայց այդ տեսախցիկներից այն կողմը ձեզ դրա հետևանքները երևում են, նկատելի են։ Գիտեք, նաև մենք նկատեցինք, որ հրետորաբանության որոշակի փոփոխություն է տեղի ունեցել Ալիևի շեշտադրումների փոփոխությունը, դա հենց ճնշման արդյունքում է տեղի ունեցել, օրինակ Ալիևը ասում է, որ այո, իր համար ընդունելի է Ստեփանակերտ Բաքու այդ ձևաչափ, այդ տրեք, հա, որ երկու տրեքեր կան, մեկը Երևան Բաքու և մյուսը Ստեփանակերտ Բաքու, նա իհարկե այսպես պատրվակ էր օգտագործում Վարդանյանի գործոնը, որ այ ինքը խոչընդոտում է այդ երկրորդ տրեքի իրականացմանը, բայց դա իհարկե էլի պատրվակ է ձգձգելու համար, բայց ակնհայտ է, որ նա առնվազն ուրեմն հիմա դեմ չի այդ ուրեմն ձևաչափի, նա հասկանում է, որ պետք է խոսել Ստեփանակերտի հետ և պետք է առնվազն հայտարարի դրա մասին, որ ինքը պատրաստ է խոսել, իսկ դա իսկապես միջազգային հանրության ճնշման ուրեմն հետևանք է, և մենք նաև գիտենք, որ Հայաստանի Հանրապետությունը կողմ է այդ ձևաչափին, որ առանձին Ստեփանակերտի հետ Բաքուն խոսի, նաև ընդհանուր առմամբ գիտեք այդ, թեև Ալիևը այո չդիմացավ և իդեպ մեդիատորի քննարկման վարողի որոշ ուրեմն խոսքերից հետո նա չդիմացավ և էլի դիմեց իր այդ սովորական հրետորաբանությանը, երբ վարողը ասեց միգուցե որպես հումանիտար ժեստ դուք այնպես անեք, որ այդ Լաչինի միջանցքը բացվի, հա, նա էլի սկսեց ասել, որ չէ, միջանցքը փակ չէ, որ իրականում օկուպանտը Հայաստանը, և այլն,
Բայց այն ամենայնիվ Ալիևը հենց ի սկզբանե էլի փորձում էր խոսել այդ խաղաղության, օրակարգի, տրամաբանության շրջանակներում։ Նույնիսկ ինքը հասկանում է, որ չկա այդ տարբերակ, այսինքն այլ ռետորաբանությունը դրական չի ուրեմն համարվում, ընկալվում, եւ նաեւ իհարկե շատ կարեւոր էր այն հանգամանքը, որ պետ քարտուղար Բլինքենի միջնորդությամբ տեղի ունեցավ այդ հանդիպումը, ինչը նշանակում է, որ ուրեմն միջազգային հանրությունը ամենաբարձր, այսպես ասենք, հա, մակարդակի վրա է փորձում արդեն այդ գործընթացը տեղափոխել, եւ նաեւ այլ երևի թե ավելի խիստ աչքերով է փորձում այս ամեն ինչին նայել։ Պարոն Վարդանյան, եւ վերջում, եթե հակիրճ ճանրադառնանք հայկական խոսույթում, էլ հա սկսվեց քննարկում, թե առհասարակ մեզ պետք են այդպիսի քննարկումներ, այդպիսի պանելային քննարկումներ, արդյոք դրանք լարվածություն չեն առաջացնում, եթե հաշվի առնենք, որ դեռ չկա որևէ հարցի շուրջ կոնսենսուս երկու կողմերի միջև։ Մենք հիշում ենք 44-օրյա պատերազմից առաջ էլ այդպիսի քանելային քննարկում ծավալվել էր։ Այո, կոնսենսուս իհարկե, գիտեք, կոնսենսուս չկա, բայց մեր կողմից մենք տեսնում ենք, որ եւ իդեպ նաեւ շատերը նկատում էին եւ հիմա էլ շարունակում են նկատել, որ հաստատի բանակցային գործընթաց էլ չկա, բայց մեր կողմից ախեր չէ որ կողմերը փոխանակվում էին տեքստերով։ Այդ տեքստերը խաղաղության պայմանագրի շուրջ էին աստորեն։ Այսինքն կար հերակա, հերավար, հա, online, չգիտեմ, բանակցությունների գործընթաց։ Եվ հիմա մենք տեսանք, որ նաև պետք քարտուղար Բլինքենի միջնորդությամբ արդեն offline դեմ-առ-դեմ աստորեն հանդիպում եղավ, ինչը ըստ էության բանակցություններ էր, այսինքն բանակցությունների որոշակի round էր սա, շատ կարևոր round։ Եվ այս առումով բնականաբար, գիտեք, սա հնարավորություն է միջազգային հանդրության այն սուբյեկտներին, որոնք հետաքրված են այս խնդրով, որոնք ինչ-որ շահեր ունեն եւ այլն, միապելի կողքից տեսնել, ինչպիսին է մտադրությունը Հայաստանի Հանրապետության, ինչ կարողանում են արդյոք խոսել Բաքուն եւ Երևանը, ինչ խնդիրներ այստեղ կան։ Օրինակ հիմա կարծում եմ միջազգային հանրությունը այս պանելային քննարկումից հետո հասկացավ երկու բան։ Մեկը, որ իր ճնշումները որոշակի արդյունք են տալիս, որտեղ որոշակի հռետորաբանության փոփոխություն կա Ալիևի մոտ, բայց մյուս կողմից էլ էլի տեսավ, որ այստեղ դեկոնստրուկտիվ կողմը, այսինքն անընդհատ Ալիևն է, որ խնդիրներ է առաջացնում, եւ բնականաբար ուրեմն պետք է շարունակել ճնշումները այս առումով։ Մյուս կողմից էլ էլի տեսավ, որ Հայաստանը պատրաստ է խոսելու, որովհետեւ մինչ այդ այսպիսի խոսակցություն կար, որ դե գիտեք, հա, ճիշտ է, հիմքեր ունի Հայաստանը հետաձգելու օրինակ բանակցությունները եւ այլ եւ այլն, որովհետեւ Լաչինի Միջանցքն է փակ, որովհետեւ օկուպացված տարածքներ կան եւ այլն, բայց պետք է խոսել, որովհետեւ եթե չես խոսում, դու ըստ էության կարելի էպես ասել, հա, թողնում ես, որպեսզի իրավիճակը գնա դեպի էսկալացիայի, որ հակառակորդը ագրեսիվ է, նա կարող է օգտագործել առիթը, նա կարող է հասկանալ, մտածել, որ հա, չէ, այստեղ ինչ-որ մի բան են չի, եւ ավելի լավ է ես էլի ագրեսիվ հակառակորդություն։ Այո, այս դեպքում դու ցույց ես տալիս, որ ոչ, մենք անկախ ամեն ինչից պատրաստ ենք, բայց այստեղ նաեւ իմ կարծիքով այստեղ մի կարևոր բան էլ կա, որ այնուամենայնիվ ուրեմն ինչ որ մի նոր առաջարկներ են եղել, նոր երաշխիքներ են եղել Բլինքենի կողմից, այսինքն ամենաբարձր, այսպես ասենք, էլի մակարդակում առաջ քաշված, որը առնվազն ընդունելի է եղել այն առումով, որ ուրեմն կարելի է խոսել այսօր, շարունակել խոսակցությունը, հա, ավելի կոնստրուկտիվ բանով, այսինքն կարելի ասել, որ զգուշավոր լավատեսության հիմքեր մենք ունենք, Մյունխենը մեզ այդպիսի բան տվեց։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Հորիզոնում քաղաքագետ Էդգար Վարդանյանն էր։